Ռեկավարվելով Հայաստանի Հանրապետության 62-րդ և Ազգային Ժողովի Կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածի 6-րդ մասի և 104.1-րդ հոդվածներով, անցյալ տարվա հոկտեմբերի 20-ին արտահերթ քննարկման էինք դրել կառավարման ճգնաժամի հաղթահարման հետ կապված Ազգային Ժողովի հայտարարությունը. Դեկտեմբերի նոեմբերին դուք նոր ընձեռեցիք հնարավորություն հարցը ներկայացնելու, բայց այդ օրը տեղի էր ունեցել մեր զինված ուժերի ուղղաթիռի խոցումը Ադրբեջանի կողմից, ունեինք զոհեր։ Ես ինքս մոտեցա ձեզ, պարոն Սահակյան, և համաձայնության եկանք, որ նման վիճակում շատ սխալ կլինի, որ մեր խորհրդարանում հնչի կառավարման ճգնաժամի մասին ընդդիմության բարձրացրած հարցը։ Այնուամենայնիվ, հարցը օրակարգի մեջ է և համարվել է արտահերթ, քանի որ հավաքվել է 45 ստորագրություն։ Կառավարման ճգնաժամը էլ ավելի է խորացել, դրան վկայություն են, ուրեմն այն ճգնաժամը, որ մենք ունեցանք դեկտեմբերին, ֆինանսական անկայունությունը, ոչ ադեկվատ պահվածքի և ոչ ադեկվատ ժամանակ և ֆինանսական հետ կապված և Բերձորի դեպքերի հետ, ընդհանրապես վերջին շրջանում ակնհայտ ալիքեցությունների, հասարակական, քաղաքական գործիչների և ազատամարտիկների նկատմամբ, այս ամենը վկայում է, որ Հայաստանը գտնվում է ճգնաժամի մեջ, և Հայաստանի կառավարման համակարգը գտնվում է խորը ճգնաժամի մեջ։ Ուրբաթ օրը այս քարոզարի օրակարգում առաջարկված հարցերի քննարկման հերթականությունը քննարկելիս, դուք այնուամենայնիվ չեք նշել արտահերթ համարված ընդդիմության հարցը։ Կարող ենք հասկանալ, թե ինչն է պատճառը և ինչու եք դուք խախտում կանոնակարգի մասին օրենքը։ Թույլ տվեք ձեր հարցադրումը ընդունել այն մասով, որ իրոք պարտադիր է։ Դուք երկու նախագծեր եք ներկայացրել, մեկը արդեն քննարկել ենք, բայց երկրորդ մասով ասեմ, որ ես չեմ կիսում ձեր կարծիքը և չի կիսում նաև խորհրդարանական մեծամասնությունը, տագնապներ հաղորդելով ես կարծում եմ գործ առաջ չի գնա։ Մենք ունենք որոշակի խնդիրներ, որոնց լուծում տալուց հետո բնականաբար խնդիրը կդրվի քննարկման։